Ամերիկյան McDonald's կորպորացիան այսօր ռեստորաններ ունի ամբողջ աշխարում։ Չնայած այն բանին, որ արագ սնունդը համարվում է վնասակար առողջության համար, այս ռեստորաններում միշտ բազում մարդիկ կան, որոնք ցանկանում են համտեսել ֆիրմային համբուրգեր, կարտոֆիլ ֆրի և շատ այլ ուտեստներ։ Ձեզ ենք ներկայացնում 21 ոչ շատ հայտնի փաստեր McDonald's-ի ցանցի մասին։ McDonald's-ի ճաշացանկի առաջին կետը ի սկզբանե եղել է hot dog, այլ ոչ թե համբուրգեր։ Ամեն 8 ամերիկացուց մեկը իր կյանքի ընթացքում աշխատել է McDonald's-ում։ Կեսար աղցանը McDonald's-ում ավելի կալորիական է, քան համբուրգերը։ McDonald's-ի ռեստորանները օրական կերակրում են 68 միլիոն մարդու, որն ավելի մեծ թիվ է, քան Մեծ Բրիտանիայի բնակչությունը։ McDonald's-ի օրական շահույթը կազմում է 75 միլիոն դոլար։ McDonald's-ի լոգոտիպը ավելի տարածված է, քան խաչը։ Big Mac-ը վաղուց օգտագործվում է որպես տնտեսական ինդեքս տարբեր երկրներում բնակչության գնողունակության համեմատման համար։ McDonald's-ն աշխարհում խաղալիքների արտադրության ամենամեծ տարածող կազմակերպությունն է։ Մեծ Բրիտանիայի թագուհին ունի սեփական McDonald's ռեստորանը, որը գտնվում է Բուքինգեմյան պալատի մոտ։ 2005 թվականին մի տղամարդ Ռոնալդ McDonald անունով փաստացի կողոպտել է արագ սննդի Wendy's ռեստորանը։ Ինչքան էլ զարմանալի լինի, McDonald's-ը ռեստորանների ամենամեծ ցանցը չէ, ամենամեծը Subway ընկերությունն է։ Հնդկաստանում 1 Big Mac-ի գումար աշխատելու համար միջին վիճակագրական հնդիկը պետք է աշխատի մոտ 6 ժամ։ Շատ քչերը գիտեն, որ 1970-ականներին McDonald's-ում կարելի էր պիցա պատվիրել։ Ճապոնիայում Ռոնալդ McDonald-ին կոչում են Donald McDonald, քանի որ ճապոներենում չկա հստակ ռ հնչյունը։ McDonald's-ի շարքային աշխատակցից պահանջվում է 7 ամիս, որպիսի նա վաստակի այնքան գումար, որքան վաստակում է McDonald's-ի գլխավոր տնօրենը 1 ժամում։ McDonald's-ի կորպորատիվ կայքում ընկերության աշխատակիցներին խորհուրդ է տրվում չօգտագործել արագ սնունդ։ Տարեկան ավելի քան 80,000 մարդ ստանում է համբուրգերոլոգի բակալավրի դիպլոմ, ավարտելով McDonald's կորպորացիայի համբուրգերի համալսարանը։ Big Mac-ի, ֆրիգի ու մեծ կոլայի օգտագործումից ստացած ամբողջ կալորիան այրելու համար անհրաժեշտ է քայլել 7 ժամանակ մեջ։ Ամեն 14.5 ժամը մեկ McDonald's կորպորացիան բացում է նոր ռեստորան։ McDonald's-ի կորպորատիվ քաղաքականությունը արգելում է McDrive պատուհանից մատուցել նրանց, ովքեր պատուհանին են մոտենում ձիու վրա նստած։ Արիզոնայի նահանգի Սեդոն քաղաքում գտնվում է միակ McDonald's ռեստորանը՝ փիրուզագույն լոգոյով։